عهدي الرئيس بشار حافظ الأسد رئيس الجمهورية العربية السورية وبمساهمته الكريمة تمت إعادة إعمار وترميم كاتدرائية الأربعين شهيد للأرمن الأرثوذكس في 30 آذار 2019. مبروك مبروك. تفضل. 7 الهجر المتواصل لإنهاء المرحلة الأولى والأهم من إعادة بناء كاتدرائية الأربعين شهيد، فلولاه لما كنا قد أنجزنا هذا العمل المبارك. كريمة شكرا لك. إن أبناء طائفتنا ممتنون لصاحب Անցնող շուրջ 7 տարիներու ընթացքին ուրիշներ ուզեցին քանդել Սուրյան, սակայն Սուրյացի ժողովուրդը գրցավ ինքզինքը վերականգնել։ Կգրեմ Սուրյացի ժողովուրդը կհասկնամ Իսլամ և քրիստոնյա համայնքները, և այդ Սուրյացի ժողովուրդի մաս կգազմե նաև մեր համայնքը։ Քիչ առաջ առաջնորդարանի մեջ կսեի նահանգապետին և գուսակցության պետին, որ այս է Սուրյան, քրիստոնյա Իսլամ աշլ մուշտարակ, աշլ վահատ։ Բոլոր սուրյացիները առանց կտրության համահավասար քաղաքացիներ կապրին սուրյական այս կողմյան հողին վրա։ Սուրյո մեջ մենք բոլորս ցերկ-ցերկի քրիստոնյա թե Իսլամ պիտի շարունակենք Սուրյո վերականգնումի աշխատանքները։ Առավոտ իմ խոսքիս մեջ անգամ ևս հիշեցուցի, որ հոն Թուրքիո մեջ ցեղասպանություն կատարվեցավ հայերու դեմ, հոս Սուրյո մեջ հայերը սեր կյանք տեսան։ Այս առիթով իմ քննադատանքս և շնորհակալությունս կուզեմ հայտնել Հանրապետության նախագահին դոկտոր Բաշար Ասադին և ինչպես նաև բոլոր համայնքներու ներկայացուցիչներուն ու հատկապես Հալեբի նահանգապետին և հուսակցաբեկինին և Իսլամ բոլոր համայնքներուն, որոնք միասնապար, ինչպես նաև Մուֆտիին, միասնապար սիրով մասնակից դարձան մեր բոլորին աշխատանքին։ Թող Աստված միշտ օգնե Սուրյան, այս գեղեցիկ հայրենիքը և Սուրյացի ժողովուրդը։